Patvaržan, Տիկնայք, Պարոնայք, սիրելի ներկաներ, Ստեփան Զորյանի տուն-թանգարանը գրկապած հյուրընկալելով ձեզ, շնորհավորում է բոլորիդ թանգարանների միջազգային օրվա արթիվ և թանգարանների գիշեր տոնական միջոցառումը հայտարարում է բացված։ Ողջույնի համար ձայնը տրվում է Ստեփան Զորյանի տուն-թանգարանի տնորեն, հարգարժան տիկին Լիլիթ Չոբանյանին։ Հարգելի ներկաներ, սիրով ողջունում եմ բոլորիդ Ստեփան Զորյանի մեծանուն գրողի հյուրընկալ թաշկի տակ։ Մեր խորին շնորհակալություն է ձեզ բոլորիդ ներկա գտնվելու համար։ Այս տարի թանգարանների միջազգային օրը և թանգարանային գիշերը աշխարի բոլոր երկրներում նշվում է միասին այսօր։ Ուստի օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել թանգարանների բոլոր աշխատակիցներին և այդ ոլորտի բոլոր նվիրյալներին մասնագիտական տոնի արդիվ։ Անցյալ տարավերջին Եվրոպայում ձևավորված այս տոնը խորհրդանշական է եղել բոլորիս համար և սիրված տոն է համարվում բոլոր թանգարանցիների համար։ Թանգարանային գիշերը նաև ընտանեկան տոն է, որովհետև այդ օրը թանգարանները այցելում են նաև ընտանիքներով։ Ես նույնպես միանում եմ օրվա շնորհավորանքին թանգարանների միջազգային օրվա և գեղեցիկ ավանդույթ արդեն դարձած թանգարանային գիշերվա։ Ձեզ փոխանցում եմ նաև Վանաձորի քաղաքապետ պարոն Մամիկոն Ասլանյանի ջերմ ողջույնները և շնորհավորանքը։ Ճիշտ ասած, մի տեսակ երկության զգացում կա մեր պետության համար այս դժվարին ժամանակներում, երբ թվում է ինչ-որ տոնակատարության միջոցառման, բայց հանուն արդարությամբ պիտի խոստովանենք, որ մեր պատմության բոլոր դժվարին ժամանակներում մենք նաև ապրել ու ժողովրդին ապրեցել ենք մեր մշակույթով։ Այս տուն-թանգարանի տիրոջ գրիչը վկա, երբ 30-ականների դժվարին Բերիայի, Ստալինի, նրանից հետո երկրորդ համաշխարհային տարիներին նրա գրիչը չէր դադարում և ոգևորում էր հայտնի երագրությունը հայոց բերդ պապ թագավոր Վարազդատեն, պես որ երբեք ներքին այսպես հուզմունք չունենանք, որ ինչպես ասում են, դրա ժամանակն է, մշակույթի համար միշտ էր ժամանակ կա, որովհետև ազգերը ապրում են նաև մշակույթով, կորչում են այն ազգերը, որոնք ֆիզիկականի մասին են միայն մտածում, հոգևորը երկրորդ պլան մղելով։ Հուսանք, որ մենք մեր մեջքը ուղղելու դեռ շատ արագ հնարավորություն ենք ունենալու և մեր ժողովուրդը այսպիսի միջոցառումներ պետք է դեռ շարունակի։ Իսկ Վանաձորում այսօր բոլոր թանգարաններում է միջոցառումներ, ես թանգարանի աշխատակիցներին մի անգամ ևս շնորհավորելով նրանց մաղթում եմ, որպեսզի իրենք իրենց տեղում միշտ հաստատ մնան, իհարկե ներդաշնակություն ու անդոր իրենց հոգիներում, իրենց ընտանիքներում, որ բարեհամբույր ընդունեն այս թանգարանի այցելուներին և ամենակարևորը այն այցելուներին, որոնք մատաղ սերունդն են ներկայացնում, որովհետև բացի դպրոցից մեր սերունդը դաստիարակվում է նաև թանգարաններում, սա շատ արտադասարանական, արտադպրոցական կրթության կարևոր միջոց է։ Այնպես որ շնորհավորում եմ բոլորիս։ Ստեփան Զորյանի դիմանկարը հեղինակ Մարտիրոս Սարյան։ Այսօր նոր տեխնոլոգիաների շնորհիվ այս նկարը կենթանանալու է և հիմա այդ շնորհանդեսն է։ Տուն թանգարանում կկայանա իրականացնենք նորագույն տեխնոլոգիա։ Ավլուպա լրացված իրականության հավելվածի միջոցով Ստեփան Զորյանի դիմանկարը պիտի խոսի վարպետն առաջին անգամ անձամբ կներկայացնի իր դիմանկարի ստեղծման պատմությունը։ Այսօր այստեղ գտնվում եմ մեր ընկերության տնորեն Արման Աթոյանի հետ։ Շատ ուրախ ենք ներկա գտնվել այստեղ ձեր կողքին այս շատ հետաքրքիր օրը։ Սովորաբար ճիշտ ասած, ես միշտ Երևանում եմ անցկացրել այս գիշերը, բայց այս անգամ
իսկապես նշանակալից է ու ինձ համար մեծ պատիվ է գտնվել այսօր հենց այստեղ։ Առիթը իսկապես կարելի ասել ոգևորիչա, որովհետև այսօր նորագույն տեխնոլոգիաների կիրառման միջոցով կտեսնեք, թե ինչպես Արլուպա հավելվածի միջոցով Ստեփան Զորյանի դիմանկարը կկենթանանա և կխոսի ձեզ հետ և անձամբ կներկայացնի նկարի ստեղծման պատմությունը։ Ինչպես կարելի է այս ամենը տեսնել, յուրաքանչյուրիդ կխնդրեմ, եթե ինտերնետին միացված եք, ներբեռնել Արլուպա հավելվածը, այստեղ տեսնում եք, անունը գրված է։ Հավելվածում կա սքաներ բաժին, մտնում եք այդ բաժին, բացվում է տեսախցիկը, այնուհետև պահում ենք դիմանկարի վրա և տեսնում ենք, ինչպես է կենթանելու։ Քիչ մոտենանք, որ տեսնենք դիմագծերը։ Հավելվածը հնարավորություն է տալիս նաև անմիջապես հենց հավելվածի ներսից այս ամենը նկարահանել։ Սեղմում ենք և հոլովակ ենք նկարահանում։ Տեսեք միասին։ Ասեմ, որ նախագիծը իրականացվել է իրականում շատ-շատ կարճ ժամկետներում, կարելի ասել երկու շաբաթում, չէ՞ Լիլիթ ջան։ Բայց արդյունքը հուսով եմ գոհացնող է, դուք հերթով կարող եք մոտենալ, փորձարկել, ինքներդ կարող եք կադրում լինելով հանդերձ այս ընթացքում նկարահանվել, այսինքն Զորյանը կարող է խոսել, իսկ դուք հետը նկարահանվեք։ Հուսով եմ բոլորդ կհավանեք, իսկ մենք մեր հերթին լինելով տեխնոլոգիական լուծումներ առաջարկող ընկերություն, իրապես շատ ոգևորված ենք և շատ ուզում ենք, որպիսի մարզերում ևս լայնորեն կիրառվեն այս տեխնոլոգիաները և մեծ տարածում ստանա, որպիսի այցելուները, ինչպես դուք եք, ավելի ոգևորված կան թանգարաններ, ավելի հետաքրքիր լինի ձեզ համար նորագույն տեխնոլոգիաների միջոցով ստանալ տեղեկատվություն և կարողանալ ավելի հետաքրքիր ձեր ժամանցը անցկացնել ու ավելի շատ բան տանել ձեզ հետ։